համավարակի պատճառով տևական ընդ միջումից հետո այսօր քաղաքապետանուն կայացել է աշխատանքային հերթական խորհթակցությունը, որը վարել է քաղաքապետ Հայկ Մարությունյանը։ Մինչ քաղաքային տնտեսության ոլորտներին անդրադառնալը քաղաքապետը շնորավորել է առաջին դասարանցիներին, մաղթելով նրանց հաջողություններ ուսման մեջ։ Օգուզում եմ նաև օկտոբերով առիթից շնորհավորել մեր առաջին դասարանցիներին, մեր երեխաներին, որոնք այսօր գնացին առաջին անգամ դպրոց։ Ուսման մեջ մեծ հաջողություններ եմ ցանկանում բոլորին առողջություն եմ ցանկանում բոլորին եւ հուսով եմ որ այս դժվար պահերը, այս դժվարությունները, որը այս պահին կան, իրենք կհիշեն եւ իրենց հիշողություններում դա կտպoverline որպես ուղակի ինչ-որ մի խաղ։ Եվ կարծում եմ նաեւ մեր աշխատանքն է եւ մեր ուսուցիչների, եւ մեր դպրոցի ծնողների եւ մեր նաեւ հանրակրթության ղարտության ամեն ինչ անել որովհետեւ մեր ամենափոքրիկները այս ամեն ինչը հիշեն որպես ինչ որ մի կյանքի եթարքիր պա ոչ թե ինչ որ դժվարությունների կը պարտա դրանքների կամ ինչ որ զրկանքների մի ժամանակահատված սա շատ կարևոր է որ մեծ աշուադություն լինի հենց առաջին դասընթին այն փոքրիկներին որոնք առաջին անգամ գնում են դպրոց եւ պետք է սիրեն դպրոցը իրենք պետք է սիրեն ուսումը որովհետեւ Իրենցից է կախված եւ միայն իրենցից է կախված մեր ապագան։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որ մենք ունենանք ապագա։ Ամեն ինչ պետք է անենք, որպեսզի մեր երեխաները այսօր ցինդի դպրոցը իրեն ուսումը։ Շնորավորում եմ եւ առաջին դասավանդիներին եւ իրենց ծնողներին։ Մաղթում եմ քաջառողություն, աստված բոլորին պահապան։ Արտակարգ դրութի պայմաններում Երևանի քաղաքապետանի աշխատակազմն ու համայնքային ծառայներն աշխատել են ամենօրյա գրաֆիկով։ Քահագապետ Մարությանը շնորակալություն է հայտնել աշխատակազմին նվիրու մի ու պատասխանատվության համար։ Մենք կարծես թե սովորել ենք ապրել համավարակի պայմաններում եւ կյանքը մեզ ել է այսպիսի փորձություն եւ մենք պետք է անցնենք այս փորձությամբ։ Աշխատելով, ծառայելով համայնքին, ծառայելով մեր բնակիչներին, անենք մեր աշխատանքը անկախ ստեղծված դժվարություններից ես ուզում եմ նաև գնահատական տալ որ մեր քառույցը հա Երևանի քաղաքապետանը բավականին հաջող հաղթահարեց այս ընթացքը շնորհակալություն եմ հայտնում այս ծանր պայմաններում աշխատելու բոլորից եւ ձեր ենթակայության տակ գտնվող նայ վեր աշխատակիցներին բոլորին ամբողջ քաղաքապետարանի եւ իր կառույցներով աշխատակիցներին այս ծանր պայմաններում այս ձեւ նվիրված առանց նահանջելու աշխատանքի համար քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում նախատեսված ծրագրերն ընդնանում են ըստ ժամանակացույցի քաղաքապետին զեկուցվել է որ ընթացի մեջ են բաբաջանյան աշտարակ եւ արգավանդ ճիրակ նոր ճանապարհահատվի կառուցման աշխատանքները Ավարտին է մոտենում աղբամանների գնման գործընթացը։ Մայրաքաղաքում ընդանուր առմամբ արդեն իսկ տեղադրվել է շուրջ 8700 նոր աղբաման։ Համայնքային իշխանության համատիրությունների ու բնակいきների համագործակցությամբ Երևանի վարչական շրջաններում աշխատանքներ են տարվում բազմամբնակարան շենքերի աղբամուղերի փակման ուղղությամ։ Դրանց փոխարեն շենքերի մոտակայքում տեղադրվում են անհրաժեշտ քանակության նոր աղբամաններ։ Համանված գրաֆիկով շառնակվում է նաև վերելակների փոխարինման ծրագիրը 2020-ին մայիսակարգում նորերով կփոխարինվի շուրջ 500 վերելակ